Ավելի այս կամ փալիմն աչկեր միտեղ տեսնել, մեզ բոլորիս մի հարկի տակ հավաքելա, միավորելա դիջթեն գրուպը, միավորելով տեխնոլոգիական ոլորտային մի շարք տոներ, մի տանիքի տակ, ստեղծել ենք Tech Day-ը։ Միջինացված 200% մենք բարձացրել ենք մեր բոլոր համակարգերի տողունակությունը, ինչպես նաև սետափ ենք արել մեր Ռումինիայի օֆիսը։ Այսօր մենք հավաքվել ենք նաև որպեսզի պատվենք այն մարդկանց, որոնք արդեն 25 տարի շերներս աշխատում են այս ընկերությունում։